ամենասե բաստացին։ Ո՞վ է ամենասե բաստացին։ Ո՞վ է ամենասե բաստացին։ Ես։ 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 Դե իհարկե ես։ Ես էլ։ Մենք բոլորս։ Ողջույն ձեր հետ Հյուսիսային դպրոցի 3-3 դասարանի սովորողներն են։ Կփորձենք բալենք ով է ամենասե բաստացի։ Ամենասեբաստացին Լիանն է, որովհետև ինքն է ստեղծել այս դպրոցը։ Իմ կարծիքով ամենասեբաստացին ընկեր Քնարիկն է, որովհետև Սեբաստացի դպրոցի տնօրենն է։ Ամենասեբաստացին Տիկին Նոնան է, որովհետև լիքը գրքեր ունի։ Ամենասեբաստացին իմ հայրիկն է, որովհետև ինքը այստեղ լիքը սովորել է։ Իմ կարծիքով ամենասեբաստացին ընկեր Գոհարն է, որովհետև ես իր հետ գնացել եմ ճամփորդության եւ շատ հավես։ Ինձ թվում է ամենասեբաստացին ընկեր Տաթևն է, որովհետև ինքը մեզ նկարչություն է տալիս։ Ինձ թվում է, որ ամենասեբաստացին ընկեր Հասմիկն է, դավար ընկեր Հասմիկը օգնում է, որ մենք երգենք։ Ամենասեբաստացին նա է, ով հնարամիտ է եւ շատ խելացի է, եւ ինձ թվում է դա ընկեր Ձաննան է, ինչպես ընկեր Մանուշակը։ Իմ կարծիքով ընկեր Բլեյանն է, որովհետեւ մեզ շատ է սիրում։ Իմ կարծիքով ամենասեբաստացին ընկեր Մանուշակն է, որովհետեւ ինքը սովորացնում է մեզ մաթեմատիկան։ Իմ համար ամենասեբաստացին ընկեր Արնոլդն է, որովհետև ինքը մեզ շախմատ է սովորացնում։ Իմ կարծիքով ամենասեբաստացին ընկեր Մանուշակն է, որտեղ ես վստահ եմ, որ ընկեր Մանուշակի հետ լավ կսովորեմ։ Ես մտածում եմ, որ սեբաստացին դա ընկեր Ալինան է, որ մարզական է մեզ սովորացնում, ու մենք լավ մարզվում ենք։ Ես մտածում եմ, որ ամնասեբաստացին ընկեր Ջուրին է, որովհետև ինքը ուրախ է մեզ երգեր սովորացնում։ Իմ կարծիքով մեր հեծանվավարության դասատուն ընկեր Անուշը ավելի գիտելիքներ ունի ու ավելի սեբաստացի է։ Այսօր այս կանը կհանդիպենք։